Ինչպես նախկինում այնպես էլ այժմ Հայաստանի տնտեսության հիմնական խնդիրը եկամուտների բևեռվածությունն է։ Խոսելով վերջին 1 տարվա ընթացքում արկատնտեսական իրավիճակից, փաստի եզրույցում նման տեսակետ հայտնեց տնտեսագետ Զուրեն Պարսյանը։ Պարսյանի խոսքով տնտեսական նախկին քաղաքականությունը շարունակելով տնտեսական հեղափոխություն հնարավոր չէ անել։ Այս կառավարությունը շարունակում է նախորդ կառավարության նեոլիբերալ տնտեսական քաղաքականությունը, ինչի արդյունքում տնտեսական հեղափոխություն չի կարող լինել։ Հին տնտեսական մոդելով նոր տնտեսություն կառուցել հնարավոր չէ։ Եթե մենք ուզում ենք տնտեսական հեղափոխություն անել, պետք է փոխենք տնտեսական քաղաքականությունը և նոր մոդել որդեգրենք, ինչն այս կառավարությունն այսօր չի մշակել և չի ներկայացրել։ Բացի այդ, տնտեսական հեղափոխության համար անհրաժեշտ է թիմ։ Այս կառավարությունը չունի այն թիմը, որը պատրաստ է հեղափոխական մտքեր մշակել, սպասարկել և կյանքի կոչել դրանք։ Սա լուրջ խնդիր է։ Շատ հաճախ խոշոր ներդրումային նախագծերը հենց այդ թիմի բացակայության պատճառով թղթի վրա են մնում։